Երկյուհի Սիրուշոն այն հանրային դեմքերից է, ով վերջին տարիներին հարցազրույցների շատ չի մասնակցում, և անձնական կյանքին վերաբերող հրապարակումներն էլ նրա ինստագրամյան էջում շատ չեն։ Նա հազվադեպ է նեղ ընտանեկան իրավիճակներով կիսվում, բայց նայելով Սիրուշոյի 3-վա հրապարակումները, տեղեկանում ենք, որ նրանց տանը հյուր ունեն։ Նապաստակ, ում ընտանիքը ու հատկապես երեխաները շատ ջերմ են ընդունել։ Նրանք կերակրել են, անուն տվել ու հատուկ տեղում քնածրել։ Առաջարկում ենք դիտել երկչուհու 3 արած բոլոր ինստագրամյան սթորիները։